Վիճակագրական ծառայության տվյալներով հունվար նոյեմբեր ամիսներին գյուղատեսության ոլորտի համախառն արտադրանքը կազմել է 787 միլիարդ 900 միլիոն դրամ համախառն արտադրանք։ Սա, որը գերազանցում է անցյալ տարվա նույն ժամանակաշրջանը, ժամանակաշրջանի ուրեմն ցուցանիշները 8.3%-ով։ Ես հաստատ համոզված եմ եւ օպերատիվ տվյալները ցույց են տալիս, որ տարվա վերջին մենք ունենանք մոտավորապես այդպիսի աճ, հնարավոր է մի քիչ բարձրանա, որովհետեւ ամեն տարի տարվա վերջում, երբ որ ներկայացված հաշվետվությունները ճշգրտվում են եւ տարին արդեն ամփոփվում է, պարզ է դառնում տարվա ամբողջ ցուցանիշները։ Ես պետք է մի թիվ նշեմ ձեզ համար, որպեսզի պարզ լինի գյուղատեսության դերը մեր երկրի համախառն ներքին արդյունքի մեջ։ Ուրեմն, եթե 2010 թվականին համախառն ներքին արդյունքի մեջ գյուղատեսության մասնաբաժինը կազմել է 17%, 2011 թվականին այն կազմել է արդեն 20.2%, այսինքն կտրուկ ավելացել է գյուղատեսության մասնաբաժինը։ Իսկ այս տարի մոտավոր հաշվարկներով այս թիվը հնարավոր է որոշակի բարձրանա եւ մոտավորապես 21%-ի սահմաններում կլինի։ Սա ինչի համար ես նշեցի, որ բոլորիդ համար պարզ լինի գյուղատեսության դերը մեր երկրի տնտեսության զարգացման համար։ Եվ այդ առումով նկատի ունենալով, որ մեր երկրի հողային ուրեմն հաշվեկշռում բարելավողերը սահմանափակ են, եւ մենք ռեզերվներ թեկուս սահմանափակ պայմաններում նույնիսկ չօգտագործված ռեզերվները շատ են, մենք մեծ հնարավորություն ունենք մեր երկրում զարգացնելու գյուղատնտեսությունը, որովհետեւ գիտեք, մեր արտադրանքը, ինչպես ուրեմն բուսաբուծական մթերքների առումով, այնպես էլ անասնապահական մթերքների առումով, իրեն որակական հատկանիշներով դեռևս միջազգային չափանիշներին ճիշտ է չեն համապատասխանում, բայց որակական, համային եւ արտաքին առումներով շատ մեծ մրցունակություն կարող է ապահովել միջազգային շուկայում։ Այդ ուղղությամբ մենք լուրջ խնդիրներ ունենք եւ առաջիկայում այդ խնդիրները պետք է լուծենք։ Ես ուղղակի ուզում եմ նշել մի քանի ձեռբերումներ այս տարվա համար։ Իհարկե այն ամբողջը, որ մենք այս տարի կարողացել ենք ապահովել, դա մեր գյուղացական տնտեսությունների եւ գյուղացների քրտնաջան աշխատանքի արդյունքն է բոլորի, որի համար ես ուզում եմ մեր ամբողջ գյուղատնտեսության աշխատողներին խորին շնորհակալություն հայտնել, բայց միաժամանակ եղավ պետական աջակցության մի շարք ծրագրեր, որոնք նպաստեցին ուրեմն գյուղացական տնտեսություններին ել ավելի արդյունավետ աշխատելու առումով։ Դրանցից առաջինը, որ անցյալ տարի սկսվեց եւ այս տարի շարունակվեց, դա ցածր տոկոսադրույքներով հող օգտագործողներին եւ ընդհանրապես գյուղացական տնտեսություններին վարկերի տրամադրումներ եւ դրա սուբսիդավորումը։ Այսօրվա վիճակով գյուղացական տնտեսություններին տրամադրվել է 25 միլիարդ 200 միլիոն դրամի վարկ, որից օգտվել են մոտավորապես 35,000, այսինքն իսկ ճշգրիտ 34,600 գյուղացական տնտեսություններ։ Այս ծրագիրը շարունակվելու է այս տարի, աշնանը նորից տրվել է, այսինքն երկու փուլով է տրամադրվում՝ գարնանը եւ աշնան գյուղատեսական աշխատանքների համար։ Շարունակական է լինելու, եկող տարի նորից շարունակվելու է այս ծրագիրը։ Հաջորդ ծրագիրը դա հող օգտագործողներին մատչելի գներով դիզելային վառելիքի եւ ազոտական պարարտանյութի տրամադրման ծրագիրներ։ Սա խոշոր ծրագիր էր, որովհետև այսօր շուկայում արդեն ազոտական պարարտանյութը շատ թանկ է վաճառվում, կապված միջազգային գների ուրեմն թանկացման հետ, մոտավորապես 1 պարկը արժի 9000 դրամ, բայց մենք գյուղացական տնտեսություններին պետությունը այդ պարարտանյութը տրամադրեց 1 պարկը 6000 դրամով։ Ուրեմն գարնանը տրամադրեցինք 25000 տոննա եւ աշնան գյուղատեսական աշխատանքների համար 5700 տոննա։ Դիզելային վառելիքը նույն կերպ, գարնա եւ աշնան գյուղատեսական աշխատանքների համար մեծականակ ուրեմն դիզելային վառելիք է տրամադրվել։ Այս ծրագրերը, որ ես նշում եմ, շարունակական են լինելու եկող տարի եւ հաջորդ տարի նույնպես շարունակվելու են, եւ սա մեծ օժանդակություն է հատկապես բուսաբուծության ոլորտի համար, եւ բուսաբուծության ոլորտի զարգացումը մեր երկրի համար շատ կարեւոր նշանակություն ունի այն պարենային անվտանգության ապահովման առումով։ Ուրեմն հաջորդ ծրագիրը դա սերմնաբուծության զարգացման ծրագիրն էր,
Դա հիմնականում անցյալ տարի եւ այս տարի կատարվեց հացահատիկային կուլտուրաների առումով, իսկ եկող տարի մենք նաեւ դրան ավելացնում ենք կերային կուլտուրաների, ուրեմն սերնաբուծության զարգացման ծրագիրը, քանի որ մեր մոտ այս տարվա հունվարի 1-ի վիճակով անասնագլխականակը կտրուկ ավելացավ, եւ դա ես թվեր չեմ ուզում շատ ծանրաբեռնեմ ձեզ, եւ դա անհրաժեշտություն առաջացավ կերային կուլտուրաների ուրեմն բազան ավելացնելու։ Այդ առումով մենք արդեն եկող տարվա համար հավաքագրել ենք բոլոր մարզերի պահանջարկը, ինչպես հացահատիկային կուլտուրաների, այնպես էլ ուրեմն կերային կուլտուրաների արվույտի եւ կորնգանի համար սերմացումների պահանջարկը, եւ արդեն մրցույթ ենք հայտարարել, որպեսզի գարնանը մենք գյուղացիական տնտեսություններին ապահովենք իմ նշած ծերմերով։ Այս տարի մենք ուրեմն ինչպես բուսաբուծության ոլորտում, այնպես անասնապահության ոլորտում բոլոր առումներով ունեցանք աճ։ Աճը, ուրեմն, ես թվերով չեմ ուզում նորից ծանրաբեռնել ձեզ, բոլոր առումներով կատարվել են, բոլոր առումներով, այսինքն անցյալ տարվա ցուցանիշը գերազանցել են, նույնիսկ պտղի առումով մենք մոտավորապես 75%-ի աճում ենք, եւ անասնապահության ոլորտում մեր աճը կազմի մոտավորապես 3.5-ից 3-4% սահմանները անասնապահության ոլորտում, այսինքն անասնապահական մթերքների արտադրության ծավալները։ Ես պետք է նշեմ, որ տարվա սկզբից եւ անցյալ տարվանից ընդհանուր առմամբ գյուղատնտեսության ոլորտը գտնվել է մեր երկրի նախագահի ուշադրության կենտրոնում եւ ամենօրյա ուշադրության կենտրոնում, կարելի ասել, եւ այս ծրագրերը, որ իրականացրել են, նախագահի անձնարարությամբ է եղել։ Եվ կառավարությունը այս օժանդակության ծրագրերը, որ մշակեց, նաեւ անձնարարական կար, որ եկող տարվա համար լրացուցիչ միջոցառումների ծրագիր մշակել գյուղատնտեսության զարգացման համար։ Առաջինը, որ ամենակարևորն է մեզ համար, դա պարենային անվտանգության ապահովումն է մեր երկրի։ Այսօր մենք կարևորագույն ապրանքատեսակների գծով, պարենային ապրանքների գծով 60%-ով ինքնաբավ ենք։ Մեր նպատակն է, որ մինչև 2020 թվականը մեր երկիրը 80%-ով կարողանանք ապահովել մեր տեղական արտադրության։ Իհարկե դա չի նշանակում, որ բոլոր ապրանքատեսակների գծով մենք 80%-ով ենք ինքնաբավ։ Արտադրատեսակներ կա, ուրեմն մթերքներ կա, որոնց ուղղությամբ մենք 100%-ով ինքնաբավ ենք եւ մեծ հնարավորություններ ունենք արտահանման համար։ Որը ամենակարևորն էր մեզ համար, դա տավարի մսի ապահովումն էր մեր երկրի համար, եւ մենք արդեն մշակել ենք ծրագիր տավարի մսով մեր երկիրը մինչև 2020 թվականը 100%-ով ապահովել մեզ, ինքնաբավ դարձնել։ Դուք անցյալ տարի հիշում եք, որ հենց այս տարի, ուրեմն տավարի մսի առումով, այդ գոմեշի մսի առումով կապված խնդիրներ առաջացան, եւ մենք արդեն կառավարության հանձնարարությամբ այս ծրագիրը մշակել ենք, եւ եկող տարվանից արդեն սկսելու ենք իրականացնել։ Եվ մինչև 2021 թվականը մենք 10-11,000 տոննայով ավելացնելու ենք տավարի մսի արտադրության ծավալները մեր երկրում, եւ դրանով մենք դառնալու ենք ինքնաբավ, բացառելով ուրեմն արտասահմանից տավարի մսի ներկրումը։ Մենք մեծ խնդիր ունենք ուրեմն ջրային ռեսուրսների օգտագործման, որը հատկապես ձկնային տնտեսության ոլորտին է վերաբերվում։ Այսօր դուք գիտեք, որ Արարատյան դաշտավայրում մեկ ձկնաբուծական տնտեսություններ կան, եւ այդ ձկնաբուծական տնտեսությունները օգտագործում են մեծականակ ջուր, եւ շատ համայնքներում ջրի պակասություն է առաջանում, որովհետեւ այդ ջուրը օգտագործում է անխնա։ Հիմա հանձնարարություն կա կառավարությանը, նախագահի կողմից, որպեսզի մշակել նորագույն տեխնոլոգիաներ եւ ներդնել մեր ձկնաբուծական տնտեսություններում ջրի փակ կամ կիսափակ ցիկլի օգտագործման համար։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Եթե եվրոպական երկրներում, շատ երկրներում այս տեխնոլոգիաները արդեն կիրառվում են, եւ մենք արդեն նամակով դիմել ենք մի շարք երկրների, որտիսի մասնագետների ներգրավենք այդ աշխատանքների մեջ, եւ եկող տարվանից ապտինի 5 տարվա ծրագիր, որ մեր բոլոր ձկնային տնտեսությունները արդեն անցնեն փակ եւ կիսափակ ցիկլով աշխատանքի։ Այսինքն ջուրը մոտավորապես կխնայվի 70%-ով, 70-80%-ով։ Այդ նույն ջուրը մի քանի անգամ, այսինքն շրջանառության մեջ է դրվում տարբեր տեխնոլոգիական
քաղաքական process-ներով մաքրվում է, ֆիլտրվում է, նրանից հետո թթվածնով հարստացնելուց հետո նորից այդ ջուրը օգտագործվում է ձկնային տնտեսության համար։ Քանի որ այդ ճյուղը մեր համար շատ զարգացող ճյուղ է եւ մեծ հեռանկար ունի մեր երկրի համար։ Օրինակ այս տարի մենք կրկնապատկել ենք ձկան արտադրության ծավալները, ինչպես նաեւ արտահանման ծավալները, որ այս տարի կազմում մոտարապես 2000 տոննա։ Անցյալ տարի մենք արտահանել ենք 1150 տոննա, առաջի տարիներ որ արտահանեցինք, այս տարի կկրկնապատկվի այդ թիվը։ Եվ հաջորդ տարիներին մենք նպատակ ունենք ձկան արտադրության ծավալները եռապատկել, եռապատկել մեր երկրում, որտեղ դրա համար մեծ հնարավորություն ունենք, եւ եթե այս նորագույն տեխնոլոգիաները մենք ներդրում ենք մեր ձկնարդյունաբերության մեջ, մենք խնայում ենք նաեւ ջուրը։ Եվ 1 մետր խորանարդ ուրեմն ջրային տարածքից մենք ավելի շատ ձուկ ենք ստանալու, քան հիմա ենք ստանում։ Մենք առաջերտին մեր ազգաբնակչությանը պետք է ապահովենք անվտանգ սննդով, եւ յուրաքանչյուր մարդ պետք է իմանա, որ մեր արտադրանքը անվտանգ է, եւ շուկայում եվրոպական կամ արտասահմանյան շուկաներում մրցունակ։ Դրա համար մենք մեր ամբողջ օրենսդրական դաշտը արդեն անցյալ տարվանից սկսած համապատասխանում ենք եվրոպական միության չափորոշիչներին, եւ դա շարունակական է լինելու, որովհետեւ եկող տարվանից արդեն մենք սկսելու ենք եվրոմիության հետ արդեն այն պայմանագրերը, որոնք նախատեսված են արտահանումներ կազմակերպելու համար, դրանք արդեն ուժի մեջ կմտնեն, եւ մենք կարողանանք սննդամթերք արտահանել եվրոպական երկրներ։ Անաստապահության ոլորտում մենք, քանի որ ասացի արդեն գլխաքանակը ավելացել է, եւ մենք մեծ հեռանկար ունենք, արդեն նախադրյալներ ունենք, որ մյուս տարիներին մենք անաստապահության ոլորտում զարգացում ենք ունենալու, եւ այդ առումով մենք ծրագիր ունենք, որ տոհմային գործի բարելավման առումով եվրոպական երկրներից ներկրում ենք տոհմային երինջներ, եւ այսօրվա վիճակով արդեն մենք ունենք 1336 գլուխ երինջների ներկրում, որից 210 գլուխը այս տարի ենք ներկրել, եւ առաջիկա փետրվար մարտ ամիսներին արդեն մրցույթը կայացել է, եւ 475 գլուխ լրացուցիչ նորից ներկրելու ենք։ Սրանք շարունակելու ենք եկող տարվա համար նույնպես։ Եվ բացի դա, մենք ուրեմն մեր անաստապահական մթերքների ուրեմն մթերատվության բարձրացման, մթերքների արտադրության ծավալների ավելացման համար պետք է իրականացնենք արհեստական սերնավորման գործընթացը, որը կբերի եղած մեր գլխաքանակի մթերատվության ավելացմանը, ինչպես մսատվության, այնպես էլ կաթի արտադրության ծավալների ավելացմանը։ Խնդիրները շատ են։ Ես հիմնականում նշեցի այն ուղղությունները, որոնց առումով մենք լուրջ աշխատանքներ ունենք կատարելու։ Կատարված աշխատանքներ կան, բայց դեռևս չլուծված խնդիրներ շատ ունենք։ Բայց ընդհանուր առմամբ, եթե մենք գնահատում ենք այս տարվա կատարած աշխատանքները, կարելի համարել տարին դրական, նոր լավ տարի, ունենք որոշակի ձեռքբերումներ, բայց դեռևս խնդիրները շատ-շատ են, եւ մենք պետք է մեծ լուրջ աշխատանքներ պետք է իրականացնենք եկող տարի եւ հաջորդ տարիներին։ Մեզ սպասում է լարված աշխատանք եկող տարի, որովհետև գյուղատնտեսության ոլորտը, եթե այս վերջի 2-3 տարիներին մենք կարելի ասել կայունացման տարիներ կարելի համարել, որովհետև ֆինանսատնտեսական միջազգային այդ ճգնաժամից հետո, ինչպես ամբողջ տնտեսությունը, այնպես էլ գյուղատնտեսությունը լուրջ խնդիրներ ունեցավ, եւ իբարս մեր կառավարությամբ մենք կարողացանք այդ մեծ ուրեմն կատակլիզմներից հեռու մնալ եւ երկիրը պահել կայուն վիճակում։ Ազգաբնակչությանը, մեր քաղաքացիներին, գյուղացական տնտեսություններին, բոլորին շնորհավորել նոր տարվա առիթով, ցանկանալ, որ մեր երկրին լինի խաղաղություն, որովհետև տեսնում եք, մեր հարևանները մեզ ամեն օրը հնարավոր է մեզ մոտ ուրեմն իրավիճակի փոփոխություն, եւ Աստված չտա, որպեսզի մեր երկրում նորից այն իրավիճակը, որ եղել է այս 10 տարի առաջ, 15 տարի առաջ կրկնվի։ Մեզ համար շատ կարեւոր է ուրեմն կայունությունը, մեր երկրի քաղաքական կայունությունը եւ խաղաղությունը մեր երկրի համար։ Հաջորդը, որ մարդկանց բոլորի բնակարաններում, բոլորի օջախներում թող լինի երջանկություն, խաղաղության տարի, բոլորի սեղանները թող առատ լինեն, եկող տարին ավելի բարեբեր թող լինի մեր երկրի համար, երջանկություն բոլորիդ, եւ եկող տարի այն նպատակները, որ բոլորիս առջև դրված է, թող այն երազանքները, որ մենք ունենք, իրականություն դառնա բոլորիս համար։ Շնորհակալություն։